política de proceso de Azerbaiyán con la Europa de Sejan. Y el otro coche de Sejan, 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 el otro coche de աջակցելու զորակցելու հիմնադրամը, աշխարհասյուր իր բոլոր էներգի ունեցող։ Եվ ոչ միայն ոչով, այլ նաև ներդրումներ իրականացնելու։ Եկեղեցին կարծում եմ, որ ճիշտ չի լինի, որպեսի եկեղեցին առանցին դեպով դուք գիտեք բոլորը, որ եկեղեցին շաբաթաբեր գործունեություն չի ներկայացնում։ Եկեղեցու ողջ բյուջեն ձևավորվում է, ողջ ծախսերը ձևավորվում են նվիրատվություններից։ Եվ կարծում եմ ճիշտ չի լինի, եթե եկեղեցին առանց նաբար հանգանակություն իրականացնի, որպեսի այդ հանգանակություններից գոյացած գումարը նպատակաուղի փոխանցի հիմնադրամի։